ինչ է սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին Խեցգետին համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի խեցգետիններին։ Ինչ է սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին խեցգետինների ֆինանսական ոլորտում։ Սիրելի խեցգետիններ, հնարավոր է դժվարություններ լինի, հնարավոր է պրոբլեմներ լինի եւ աշխատանքի հետ կապված, եւ աշխատավայրի հետ կապված, եւ աշխատավարձի հետ կապված, բանկային համակարգի հետ կապված, հնարավոր է ինչ-որ բանկային գործարքներ կար, բայց այդ նոյեմբեր ամսին այդ բանկային գործարքները կհետաձգվեն, բայց իմացեք, սիրելի խեցգետիններ, հետաձգվելը չի նշանակում, որ չի կատարվելու, ուղղակի ցույց է տալիս որոշակի ժամանակահատված։ Ուշադիր եղեք, խելացի եղեք, սխալ որոշումներ մի կայացրեք, առաջ գնացեք, մեկ թևաթափվեք եւ ձեր դեմ կբացվի հնարավորությունները։ Ուղղակի դա կլինի ոչ թե նոյեմբերին, կարող է լինի դեկտեմբերին, սիրելի խեցգետիններ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների անձնական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Սիրելի խեցգետիններ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս սեր, ցույց է տալիս ընտանիք, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս հարաբերություն, ցույց է տալիս ջերմություն։ Եթե դուք նույնիսկ լավ ընտանիքի մեջ եք, ուրախ ու երջանիկ եք, ցույց է տալիս, որ նոյեմբեր ամսին, սիրելի խեցգետիններ, ձեր այդ երջանկությունը բազմապատկվելու եւ հազարապատկվելու է։ Այն խեցգետինները, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի խեցգետիններ, ձեր կյանքի մեջ մտնելու է ձեր կեսը, ձեր կեսը, որի հետ որ դուք ունենալու եք երջանիկ ամուսնություն, որի հետ դուք ունենալու եք համատեղ կյանք։ Այն խեցգետինները, ովքեր որ երկար ժամանակ չէին կարողանում գտնել իրենց համահարմար անձնավորություն, նոյեմբեր ամիսը ձեզ համար լինելու է հաղթանակների, երջանիկ նպատակներին հասնելու ժամանակահատված։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների առողջական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամիսը։ Սիրելի խեցգետիններ, առողջացում, լավացում, եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս, ապաքինվում եք։ Խնդիրներ եթե լինի, նույնիսկ, սիրելի խեցգետիններ, դուք տանելու եք դա